Մի գուցե նաև Հայաստանից էլ չի, ես ուրիշ բաներ եմ լսել, բայց դրանք հետագայում, կիմանամ շուտով։ Եվ ինչ որ ասում, ճշմարտություն է, չեմ չափազանցնում, պատմություն չեմ սարքում, ճշմարտություն։ Ես մեղք գործեմ, եթե երկնքի առջև, եթե մի բան չափազանցած լինի։ Եթե նկատել եք, ես ընթացում եմ որևէ տեղեկություն, որ փոխանցելու եմ եղել, մի քանի անգամ փորձել եմ խաղալ դրա հետ, ստուգելու ինչ որ ձևերով, մի 5 անգամ փորձել եմ վրայով անցնել, գայթակղվել եմ ասել այդ մասին, բայց չեմ կարծում, որ դա անպայման ճիշտ է։ Այս մեկը հաստատ ճիշտ է, այն մյուսներն էլ են ճիշտ, չեմ ասում սխալեմ, բայց 20 աղբյուրից ստուգելու կարիք չկա։ Դու շատ հավաստի, ուղիղ, կոնկրետ մենք գիտենք ինչը տեղ ունենում։ Իրանք էլ գիտեն, դրա համար իմը խառնված են իրար ամուսիններով։ Խառնված են իրար, դրա համար առավոտը զորով հանում ուղարկում են հեծանի քշելու։ Իհարկե չեմ ասում, զորով քշում են հեծանի վրա։ Խառնված են իրար, զորով հանում ուղարկում են, ասում են գնա շրջագայության մարզել։ Անուն ազգանունով էլ գիտեն ով անուն։ Էդ էլ կասեմ, հետո։ Ինքն էլ շատ ճանաչում եմ, մեր աղջկաներ էլ ճանաչում։ Մոտից եմ ճանաչում ցավոք սրտին։ Ուրեմն այդ բոլորը մենք ունենք, գիտենք։ Եվ դրա համար եմ ասում, չարի սատանայի դեմ պայքարը սա, մարմնավորված, դեմք նայեք, ատամները դեմ, տենց դեմքը, ամբողջ նայեք այդ կերպարը, սարսափելի կերպարը, ձայնը, ձայնը ես գիտեմ տեղեր կա, որ անջատում եմ, որպեսի Էդ էլ կասեմ, այդ ինֆորմացիան էլ, մի հատ վերջնական ճշտեմ, էդ էլ կասեմ, ինչու են ձայնը անջատում տարբեր հաստատություններում, հատկապես բուժհիմնարկներում, էդ էլ կասեմ, որպեսզի մարդկանց այդ, հա, խնդում եք դուք, բայց ես իրականությունն եմ ասում, որպեսզի մարդկանց ոչ կացված ստանան, այդ բաները բարձանում իջնում են սրտի եւ այլն, սա լուրջ բաներ են, ձայնը լսեք, ձայնը ով է կարողանում լսել, ոչ մեկ։ Բացարձակ, բացարձակ անլսելի է, մարդիկ նախընտրում են ինչ-որ բան, եթե առնչված է սկսեն կարդալ, ոչ թե լսել։ Եթե բարի ձայնը, բարիքի ձայնը, ինչու պիտի չլսես։ Երկրորդը կերպարն է, մարմինն է, տենց տեսեք, հորմոնալ խախտումներով, բաներով, ատլետիկ կերպարով, շատ ատլետիկ, այդ ծանրորդին։ Այդ բոլոր, էլ չեմ ասում այն մնացած բաները, դրանք էլ իրեն, արդեն բոլորը գիտեն, թե պետ Ալիևն էլ ասել այդ մասին, արբեցող բան եւ այլն, այդ բաներն էլ ասել, սրանք ինչ են, սրանք ցուցիչներ են ուղղակի մարմնացած չարիքի ներրի, որը նստել է աղբյուրի վրա, անընդհատ քաշելու, նյութականը քաշելու, կյանքը քաշելու, հոգիները քաշելու, արյուն ուզելու, անընդհատ արյուն ուզելու, արյուն, ծարավ արյունի, ուշով անդը բացի բամբիրը։ Եվ սա է պայքարի առաջին էությունը կողանդակցը, պետքը բարին հարթի չանը, ուրիս ձև չկա, գլուխը այդտեղը։ Եվ ես դրա համար եմ, ուրիս ձև չկա, քաղաքական բոլոր գործիչները տարբեր ժամանակներում ազնիվ ու արդարկերպով փորձել են։ Բայց ոնց կարող ես քաղաքական գործիչներով, գործիքով պատերազմում են մի դաշտում, որը ասում է արյունից ու մարմնից չի, այլ հոգու դաշտումը։ Առաքյալն է ասում այդ մասը։ Եվ հետևաբար մեր թիրախը, մեր գործը, էությունը այս պայքարի առաջին հերթին հոգևոր եւ բարոյականը։ Եվ դրա արտահայտությունը սուտն է։ Չարիքը ինչ է անում, սուտ է խոսում անընդհատ, ստումը, խապումը, ստում, կերպարով է խապում, գործով է խապում, ամեն ինչով խապում է, սուտ է խոսում, անընդհատ ստում է, ամենաէժան ստից սկսած, այդ ցանկապատի պատմությունը բոլորը տեսել են, նստած ներքին հանդում ասում են, այս ցանկապատն են դրել ոսկեպ, դրել ոսկեպար, մարդկանց ոտի վրա խապում է, հետո գնում ես, ասում ես, ստուգում ես, նայում ես, բոլոր տեղերով փնտրում ես, չկա։ Լավ, ինչ ես խաղում, սուտ խոսում, չի կարող չխոսել, որովհետև դա չարի էությունն է, չի կարող, անկարելի է, որ սուտ չխոսել, հիմա դա վերցրել են, այդ ստի, իրեն ստի պատմությունը, ասեն,
Edge-ում, Major-ում, TikTok, այն ինչ կա, իմնաց այդ երեքը ջան, դու կասես հիմիսները։ Ասենք դնում ես Սուտասան Բագրատ, Սուտասան։ Ես եթե Սուտասան եմ, եթե եմ, այդ իմ գործն է։ Ես ոչ մեկին վնաս չեմ տալիս դրանից։ Բայց մարմնացած չարիք բխած սուտը, որ երկիրը կործանել եւ կործանում, այդ ամենամեծ արավիտն ու աղետն է, որ պիտի վերանա։ Այդ են փորձել ակադրել։ Եվ փորձում են նաև պայքարի մեր սլաքը շեղել դեպի այլ անձինք, ասելով, որ ես հերոսը որ եկել ես, չարիտ են պայքարով։ Ինքը չի, ուրիշներ կան, որոնք պայքարում, չէ, մարդուղ, չեմ ասում, չէ, ձեր պայքարի, ավելի ճիշտ մեր պայքարի թիրախը դուք է, դու ես, ուրիշ մարդ չկա։ Եվ ոչ էլ մեր գլխին ուրիշ մարդ կա։ Այնտեղ մի փորձեր կեղծիքով տեղափոխել է շարժում։ Չկա։ Մեկն է ձեր դիմաց նստած, հստակ ասում է, թե դուք ով եք, իր ժողովրդով շրջապատված, որոնք միտված են իրենց կյանքը փոխելու։ Երկրորդը ազգային ազատագրական պայքարն է մեր։ Ինչու եմ ասում ազգային ազատագրական, որովհետև մեր ամբողջ սկիզբը պայքարի բովանդակությունը մեզ վերադարձնելն է այն արժեքները, որոնք մենք մեր սրտերում ու մտքերում մեր կենցաղով ունեցել ենք, եւ այս չարիքի պատճառով մի տեսակ դարձել ենք ոչինչ, չենք էլ գնահատում։ Այո, մենք եկել ենք հաշտության գաղափարով եւ այդպես օրակարգով, սիրո, պատվի, արժանապատվության, ատելության թշնամանքի վերացնելու, հայրենիք վերականգնելու, ինքնություն ունենալու, ի վերջո ազգերի այս շարքերի մեջ գլուխներս բարձր քայլելու, հայրենիք վերադարձնելու։ Ինչ է մեր առած, ասել եմ միարդում, մենք ուղղակի համացանցով դիտել ենք, թե ինչպես են մեր ժողովուրդը տնազրկվում և բնազրկվում, տեսել ենք, թե ինչպես մեր համբուրելի աշխարհը, մեր ազատության խորհրդանիշը, մեր ձեռքերով ուղղակի հենց մեր աչքի առջև այս մարդիկ հանձնեն, և մենք էլ նայել ենք, եթե մենք ազգային նկարագրի ուժ ունենանք, այդ ամբողջ բարոյական ուժ ունենանք, մեր ձգտումներն ու տեսիքները մեր կյանքի առաջնայինը լինեն, ոչ թե այսպես ոչնչացրած, մենք դու չենք տա դատել ունենալ։ Ես ինչու պիտի արցախցիներին հանդիպեմ Չարենցավանում, Ռազմանում, Աբովյանում, Երևանում, ինչու՞, ինչու՞ պիտի հանդիպեմ իրենց, ինչու՞ պիտի Չարենցավանում պարզ հրապարակում նստած մարդը դարդի մեջ չիմանա ինչ ասի, եթե դու չիմանաս ինչ պատասխանես, ինչ պատճառ կա դրա համար, որտեղից, սա չեն հասկանա իրենք, և շատ մարդ չի հասկանում, բայց դա ինձ համար խորքային արժեքը, չափազանց մեծ կեսագրությունը կա, ասել եմ, մենք գնում էինք Արցախ, գալիս էինք, ուզում էի ասել, գալիս էինք Արցախ, այո, այն Լիսագորի մոտից արդեն, երբ Ազատ Արցախը ողջունում է ձեզ, ցուցանակը տեսնում է, կյանքներս փոխում են ամբողջությամբ, ուրիշ մարդ են դառնում, լրիվ փոխվում են տակից գլուխ, այդ չենք ասում, որ մենք փոքր ենք, մեծ ենք, ինչ ենք, աշխարհի մեծերի հետ ենք գործում։ Հիմա ինչ ենք անում, գնացել ենք Վարդենի սոլք, ամբողջ ցուցանակները փակցված են, հիմա Վարդենի սիներին եմ ասում, ինչ է ձեր կյանքի հիմա, դե ասեք, ընկեր Վարդենի սիներ, ժամանակին այդ ճանապարհով վպարտ-վպարտ գնում եք, էլ անտառներով ու բաներով չեմ ասում, ինչեր էիք կառուցում այդ ճանապարհները, հիմա ինչ եք կառուցում, ձեր սոցիալական վիճակը դարձել է համաշխարհային, Արցախի հաշվին էր, էլի, ում հաշվին էր, Գորիսի կողմի ճանապարհ, անցել որ Գորիս են գնացել, մարդիկ ինչ են, ասում հիմնական, որ եկել եմ, այցելել եմ, մի հիմնական խնդիր կա, որ չեմ կարողանա շարունակել,
Մարդիկ ասում մենակ դա չի ինը, հիմնական խնդիրն այն է, որ այդ չկարողանալ շարունակելու պատճառով ըստեղ ամեն ինչ չորանում է։ Այո, որտեղ էլի Արցախի շնորհիվ այդ շարժը կար, գոյություն ուներ, հիմա ինչ գոյություն ունի, դե հիմա էլ գնացել։ Սահմանափակված կենսատարածք չունեցող, անընդհատ փոքրացող, այսպես ասած կրկված, ուր է մեր ազատության զգացումը, որտեղ է դա, մարդու ձեռքից ազատության զգացումը խլես, մարդ կմնա այնտեղ, մարդ չի մնա, այո կդառնա իր ասած կենթանին ուղղակի, նա ուզում է ասել, մեր ժողովուրդ ուզում է լավ ապրել, չգիտեմի, հա լավ ապրելու բանաձևը որն է, կենթանի լինելն է լավ ապրելու բանաձևը, կենթանիներն է լավ ապրում, վերջում մորթում են, լավ ապրելու բանաձևը դա, եւ Սուրքիրքն ասում է, այս մարդիկ ասում թողած ամեն ինչ ասում են, կեր, արբ եւ ուրախ եղի, մի մտածեն, բայց դեռ ասում աննիկ, մի վարկյանում կյանքը կառնեմ ձեռքս կվերջանաս, այո, ինքը ուզում է ասել, պարզ ասում է, այդ բանաձևը որ տվել է օրեր առաջ, մեր ժողովուրդը չի ուզում մաքարել, չի ուզում սա անել, ուզում է լավ ապրել, ուզում է ասել, ժողովուրդ ջան, դուք կենթանի եք, հասկացեք, դուք մարդկային ոչ մի որակ չունեք, սա է ասում, ուղղակի սա է ասում, այլ լեզվով, դուք կենթանի եք, մենք էլ հեծած ուզում ենք մանգալ, որովհետև մեր կարիքները ձեզնով են բավարարվում, որովհետև սատանան ուրիշ ձև չի կարող ապրել, քան մարդկանց կյանքը կլանելը, այո, դրա համար եմ ասում ազգային ազատագրականը, վերադառնալու, տուն վերադառնալու, մեր արժեքներին վերադառնալու, դրանցով զորանալու, եւ քանիցս ասել եմ, ժողովուրդ ջան, խնդրում ճիշտ ենք ասել, այո, այս պայքարը իշխանապողության մասին չի, դա միայն մի բաղադրիչ է, սա մեր արժեքների քաղաքակրթական փոփոխության մասին է, մեր վերադարձի մասին է, միմյանցով լինելու մասին է, տուն կառուցելու մասին է, պետություն վերականգնելու մասինը, իրար մեջ թշնամի չպտրելու մասինը, վստահ ու հստակ իրար հետ բարևելու մասինը, ձեռնվելու մասինը, ողջակնվելու մասինը, ուժ ստանալու մասինը, չդավաճանելու մասինը, չուրանալու մասինը, այս բոլոր արժեքների մասինը, այո հաշտության մասինը, պատվի մասինը, եվ մենք պետք է հասնենք դրան, ձեր մնացածը փոքր բաներ են, ոչ մի բանը դա, եւ հասնենք դրան, եւ ինքնին լինելու ամեն ինչ, փոխվելու ամեն ինչ, չի մնալու այդպես, այդ պայքարի հակառակորդի չարիքի սատանայի գործիքը, հենց սրան բոլոր հակառակ արժեքները մեր մեջ դնելն է, մեզ այդպես ներարկելն է, մեզ անզորության մեջ պահելն է, ասելու որ անտարբեր եք դուք, անզոր եք դուք, ոչ մի բանի ընդունակ չեք, մյուս կողմից ուզում են լավ ապրել, դու լավ ապրելու բանաձև չունեք դուք ընդհանրապես, լավ մեռնել էլ կա, մենակ լավ ապրել էլ չի, պետք է մարդ նաև կարողանա լավ մեռնել, երրորդը քաղաքականը, շատ պարզը, ես լսում եմ մեր քաղաքական գործիչներին, պլատֆորմի մասին են խոսում, սանա բոլորը ճիշտ են, գործիքակազմի մասին են խոսում, լուծումների մասին են խոսում, բոլորը ճիշտ են, եւ այո, լուծումները կլինեն քաղաքական, քանի որ ուզեն, չուզենք այս գործընթացի հատվածը գլուխ այդպես է, ինչ ենք անելու մենք, ինչ ենք անում, որպեսի չեր կարեն, նախ առաջինը, մենք հիմա արդեն պարոն Դանելյանը ասեց, փորձում ենք շրջան առ շրջան, մարզ առ մարզ, քաղաք առ քաղաք, ոմանք գյուղերում են արդեն պատասխանատվություն ստանձնում, մարդկանց այդ հարաբերությունը, եւ այո, 5 հոգի են, 5 հոգի են, 10 հոգի են, 10 հոգի են, 100 հոգի են, 100 հոգի են, ոչ թե զգացմունքով միայն առաջնորդվող, այլ սթափ գիտակցությամբ եւ այս սրտով տակ, այդ մարդիկ քիչ ու շատ չունեն, այդ մարդիկ են, որոնք փոփոխություն են բերում կյանքում, առաջինը դա է, այս մարզային այցելությունը, որի հանգրվանը կասենք ինչը լինելու, անպայման կտեղեկանան։
Երկրորդը մեր են մասնագիտական խմբերն են, որոնք օրը օր մեծանում են։ Երեք ուսուցիչներին եմ տեսել։ Դպրոցների ուսուցիչներ։ Հիմա բոլորը տարբեր տեղերում կան այդ ուսուցիչները։ Բայց այս շղթանը պետք իրար կապել։ Այս շղթան շատ կարևոր շղթա է, որ չզգան, որ այսինչ դպրոցում ասում են 99%-ով մենք լծված ենք այս պայքարին։ Բայց ոչ մեկ չգիտի դրա մասին։ Այն կողքի դպրոցը չգիտեն, այն տակի դպրոցը չգիտեն։ Նրանց մեջ են նույնը, բայց չգիտեն։ Մա այս շղթաները պետք է մենք ստեղծենք լայն իմաստով։ Երրորդը տարբեր բուհերի, հաստատությունների դասախոսական կազմն է։ Տեսեք, մեր դասախոսներին բռնում են ժամերը, կրճատում են, ովքեր ակտիվ են։ Շատերին են կրճատում։ Նույնիսկ բռնում են ամբողջական մի հատ բան, ամբիոն են փակում կամ հաստիկ են փակում, պաշտոն, որ այդ մարդը ընդեղա, որ ասեմ, որ վերջ։ Քեզ չեն պատժում, բայց սրա կարիք էլ չունի։ Եվ շատ են, իրենք էլ են շատ։ Մեր երիտասարդները, հիմա այստեղ երեք ներկա գտնվողները չի ասել, է սրբազանը գլուխը տարան։ Այո, ես հիացած եմ ուղղակի։ Եվ մեր երիտասարդները անցյալ օրը բավականին մեծ խմբով հավաքվել, խորհուրդ են ստեղծել, ուսանողական միություններից են, կուսակցական տարբեր երիտասարդներ, ոչ կուսակցական երիտասարդներ, այսօր էլ եկել են քաղաքում իրազեկումներ են արել, այստեղ են հիմա մի մասը, կամ էլ էլի գնացին իրազեկման ակցիաներ իրականացնելու։ Եվ այստեղ են դահլիճում նստած, այն է եկավ, գեղեցկուհին եկավ, հենց խոսքի վրա ներս մտավ։ Սվետը Արմիա, թող ձեզ տեսնեն։ Բայց ինչու՞ ծափվեց։ Գործ արա։ Որ այս է երիտասարդ։ Տեսա։ Ուրեմն մեր Սվետան սիրելի երիտասարդներ, արձանագրությունների ցանկ ունի, խնդրում եմ ձեզ և որտովն, որ արձանագրվեք և միևնույն ժամանակ կողքը գրեք, թե որտեղ եք, ինչով եք զբաղվում, մասնագիտական իմաստով եք, եթե ուսանող եք, ուսանող եք, եթե ավարտել եք, աշխատում եք, աշխատում եք, այդ բոլորը արձանագրեք, բան ես ուզում ասել։ Շարքերով տեղ չունեք էստեղ, շարքերով ինչպես։ Չէ, դրա դեմը կանգնի, բոլոր են բռնում են։ Ինչ են գնում, հենա, մեկ, երկուս, էլի կան, հենա հետևի շարքերը, ես կողմը։ Մեր դուրս եք եք դուքը, դուրս եք, ասա հենց հիմա թող դուրս կան գնքումում։ Նայ։ Շարքերով պետ չի են։ Դուրս եք եք, դուրս։ Դուրս եկեք, ժողովրդի զավակն են, դուրս եկեք նա։ Երիտասարդներ։ Վեր պատանիներն են, վեր կացեք, վեր, վեր, բան ես, վեր։ Վեր, վեր, շուտ արեք, գաղթի բանքի ասեմ, ձեզ չի վերաբերում, դուրս եկեք։ Չեք ուզում Սվետային հանդիպեք։ Իրենք։ Պարոն Գալեյան, Նարեկը չի ուզում դուրս գա։ Նարեկ ջան, գործին, աշխատանքին։ Բայց էլի երիտասարդներ կան ասում։ Էլի երիտասարդներ կան Գալեյան ասում։ Բոլորներ երիտասարդներ, ուղղակի մի դուրս արեն, դուրս։ Այդ հետևի շարքից է, դուրս է գիտ։ Դուրս աղջիկս, դուրս։ Մի շատ կան երիտասարդներ կան։ Անի, նա։ Անի, չէ գա։ Լրագրողներն են, որ դուրս են, ինչ պետք է կարծես։ Բայց դուք արդեն ահագին ճիշտ թոշակառուն։ Թոշակառուն մենք ենք, գործում ես դա։ Այնտեղ էլ երիտասարդ կա։ Ո՞ւր է։ Թոշակառուն։ Բանից ներքև։ Կամերաներից ներքև։ Իրազեկողներն են նրանք։ Լավ։
Բայց լրագրողները չեն դադարեցնում գործունեությունը։ Լավ կլինի, Անի ջան։ Մի երկու բառ ես մարդկացնում, ես վերացական խոսում, դեռ չի ասել։